Կարար գնար ինքը դեկտեմբերին, բայց ասեց, որ դեկտեմբերին գնամ, ոնց որ այդ 4 ամիսը, որ պետք է սովորի, ոնց որ իզուր անցնի, էլի ասեց, կմոռանամ իմ սովորածը, ավելի լավ է ես հիմա գնամ, որ գամ միանգամից սեպտեմբերից նստեմ. Ծրագրավորման բաժինն էր ընդունվել, ու 15 օր իրանք կարանտին են մնացել. Հետո նոր 15-ից իրա ծառայությունը սկսվել է, ինքը փաստորեն ծառայել է, հա, հենց մեջն էր, ինքը փաստորեն ծառայել է 10-ը, որ հաշվենք 27-ին էլ սկսվել է պատերազմը, 12 օրվա ծառայող է եղել, ու իրան տարել են հատրուտ սկզբից. Անհանգիստ էի, հազարնել եմ ու մտել եմ Facebook, տեսա, որ պատերազմը, մի անգամից անհանգստացա էլի շատ, ամուսինս էլ տանը չէր այդ օրը, զանգեցի իրան, ասեց, ոչինչ, ամեն ինչ լավ կլինի, ինքը ամեն օր զանգել է, պատերազմի ընթացքում ամեն օր ինքը զանգել է ու ասել է, ես ապահով տեղում եմ, մեզ տարել են ապահով տեղ, մենք մեզ պահել են, ոնց որ մի օր էլ զանգեց պամամ, ասեց, կարող է այս երկու օրը չկարանամ զանգեն, ասի, Ռաֆուլ ջան, ասի, հանկարծ այդպես բան չանես, որ չզանգես, ես չգիտեմ ինչ կանեմ, էլի, փոքր քույրիկ ունի 5 տարեկան, շատ էր սիրում իրան, էլի, եթե այդ օրը չէր խոսում, ասենք, որ քնած էր լինում, քույրիկը չէր կարող այդ օրը խոսար, իրիկունը անպայման զանգում էր, որ անպայման պետք է պատերազմի վերջի օրը, իր հոր ծննդյան օրն էր, առավոտ շուտ զանգեց, ժամը 8-ն էր, ասի այդ օրը, ասի Ռաֆուլ ջան, զգուշ կլինեք, էլի, ասեցի այդ օրը շատ անհանգիստ էի, ասի զգուշ կլինեք, ասեց, մամ, ամեն ինչ նորմալ է, ասեց, ինքան սիրուն աստեղ, մամ, ասեց, օրը պարզ, մաքուր, ասմա, կապույտ երկինքը սիրուն, ինքան սիրուն է երևում աստեղից, երևի ինչ-որ բարձր տեղ է, չգիտեմ, ասեց, աստեղից ինքան սիրուն է երևում, ու ցերեկը ինքը վիրավորվել էր, բերել են հիվանդանոց իրան, Աստղիկ հիվանդանոցում մենք իրան տեսել ենք, խոսացել ենք, իրա ոտերը չէր զգում գոտկատեղից ներքև, բայց մենք չէինք մտածում այդ մասին, ասում ենք ոչինչ, մենք ամեն ինչ կանենք, որ ինքը ոտի կանգնի, ինքաներ ուրախաց է, որ մեզ տեսավ, ու ասեց, որ ասեց, պապ, տեսար ծնունդիդ ինչ նվեր արեցի, ծնունդիդ եկա, վիրահատությունը արվեց, ամեն ինչ նորմալ անցավ, մնացել է ասկոգեքից, ասին հետո, էդի հետո կհանենք, վտանգավոր չի, բայց այդ ողնաշարի մասի ոնց որ հանել էին, դենց, բայց սկզբից շատ լավ էր զգում, հետո գլխացավ էր սկսվեց, մի օր ասեց, մամ, ասեց, ստեղ ինքան բան է, դենց էլ ասեց, լոգշ ասում աստեղ, մամ, հա, հիվանդանոցում, ասեց, գոնե մի հատ գիրք բերեք կարդամ, այդ օրը, որ մեկ էլ, այդ օրը տարանք գիրքը, արդեն ինքը վատեր էլ չկարացավ, գլխացավ էր ուժեղացավ, իրան այդ ասկոգեքից տվել էր բան, մինինգիտ գլխի, դրա համար ինքը ընկավ կոմայի մեջ, ու այդ չզարթնեց, գիտեք ոնց հա, ժամանակը ճիշտ անցնում է, բայց ավելի է խորանում, որովհետև կարող է խեղդում,
ասենք կողքի մարդիկ երևի տենում են, որ ասենք դու ապրում ես, ասենք ժպտում ես կամ ինչ-որ տեղ գնում ես, բայց էդի ոնց որ իրանք են այդպես տենում. Բայց քո մեջ ոչ մի կյանք էլ չի մնում, ոնց որ քո կյանքն էլ իրա հետ թաղված լինի.